Նոյեմբերի 19-ին Ֆրանսիայի Մարսել քաղաքի քաղաքային խորհուրդը ընդունել է բանաձև, որով մասնավորապես իր մտահոգությունը հայտնելով Արցախի շուրջ ստեղծված իրավիճակի կապակցությամբ կոչով դիմել է Ֆրանսիայի կառավարությանը միջազգային հանրության հետ մեկտեղ ճանաչելու Արցախի հանրապետության անկախությունը։ Տարածաշրջանում վերջնական տևական խաղաղություն հաստատելու եւ Արցախի բնակչության պաշտպանությունն ապահովելու նպատակով։ Այս մասին Facebook-յան իր էջում գրել է Արցախի հանրապետության արտաքին գործերի նախարար Մասի Իսմայելյանը։ Ֆրանսիան պատրաստ է ներդնել իր փորձը եւ լիակատար աջակցություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի ու նրա շրջակայքի մշակութային եւ կրոնական ժառանգության պաշտպանության գործում։ Այս մասին Twitter-ի իր էջում գրառում է կատարել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Ֆրանսիան UNESCO-ի շրջանակներում եւ հակամարտություններում ժառանգության պաշտպանության դաշինքի հետ պատրաստ է ներդնել իր փորձը եւ լիակատար աջակցություն ցուցաբերել Լեռնային Ղարաբաղի ու նրա շրջակայքի մշակութային եւ կրոնական ժառանգության պաշտպանության գործում։ Գրել է Ֆրանսիայի նախագահը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնում է, որ բանակի ստորաբաժանումները մուտք են գործել Աղդամի շրջան։ Համաձայն Ադրբեջանի Հանրապետության նախագահի, Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ Ռուսաստանի Դաշնության նախագահի ստորագրած հեռակողմ հայտարարության, հոկտեմբերի 25-ին կամ 26-ին Արցախի հերոս գեներալ-մայոր Վիտալի Բալասանյանը Երևանում հանդիպել է Փաշինյանի հետ։ Այդ հանդիպումը բոլորի համար տարօրինակ էր, որովհետև Բալասանյանը այն անձանցից է, որ շատ խիստ քննադատում է Նիկոլ Փաշինյանին։ Վիտալի Բալասանյանը Փաշինյանին հարցրել է, որն է ամենածանր ուղությունը, որն ունենք ռազմաճակատում։ Փաշինյանը ասել է Շուշին։ Բալասանյանն էլ ասել է. «Հանձնարարեք ինձ Շուշիի պաշտպանությունը եւ եթե ես չհաջողեմ, դա առիթ է, որ հրաապարակային ասեք»։ Վիտալի Բալասանյանը չկարողացավ իրականացնել Շուշիի պաշտպանությունը։ Շուշին ընկավ, կհրճակեք ինձ, Դավաճան»։ Փաշինյանը համաձայնել է եւ Բալասանյանին ասել՝ «Գնացեք եւ անցեք Շուշիի պաշտպանությանը»։ 5-րդ ալիքի հարցազրույց հաղորդման եթերում ասել է հայրենիք կուսակցության ղեկավար, ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն Արթուր Վանեցյանն ու հավելել, որ հենց այս հանդիպումից հետո Վիտալի Բալասանյանը մարտակոչ է արել զինագից ընկերներին, կոչանելով, որ գան Արցախ եւ միանան պայքարին, սակայն Արցախում ըստ Վանեցյանի Բալասանյանին թույլ չեն տվել միանալ Շուշիի պաշտպանությանը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանը Facebook-յան էջում Մամվել Գրիգորյանի մահվան կապակցությամբ ցավակցական խոսք է գրել։ «Խորը ցավ ապրեցի լսելով Արցախի հերոս 1992-ից 1996 թվականներին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Գերագույն խորհրդի պատգամավոր երկրապահ կամավորների միության նախկին նախագահ գեներալ-լեյտենանտ Մամվել Գրիգորյանի մահվան գոթը. Անուրանալի են դրա ավանդը մեր հայրենիքի պաշտպանության եւ կայացման գործում. Արցախի ժողովրդի իշխանությունների եւ անձամբ իմ անունից վշտակ ակցում եմ Մամվել Գրիգորյանի ընտանիքին ու զինակիցներին, մաղթում տոկունություն ու ոգու կորով։ Նրա անունը հավերժ կմնա մեր տարեգրության հերոսական էջում»։ Գրել է Արայիկ Հարությունյանը։